Բրունցքը տուր կրծքիդ, ցավ զգում ես, բա ինչու ես այսքան հուսահատ, ինչու ես այս աստիճան թևաթափ եղել, հոգիդ վաղուց է ցավում, չէ, կասես էն էլ ոնց, էլ դիմանալու չի, գժվելու բան է, գիտեմ, այնքան որ սկսել ես ատել քեզ ու սիրել այդ ցավը, իմն էլ, մեր հոգին մեկն է, մարմինը ցաված, ուրախացիր, ցնցա, ուրեմն դեռ ողջ ես, դեռ ապրում ես, Աստծո կամքով դեր կաս, ուրեմն դեր կարող ես հաջողել, դեր կարող ես հաղթել, ինդ բրնվի էտ անդուր ու մաշող ցավից, չթողնես հանկարծ էտ ցավը կորի, հենց կորի, իմացի ամեն ինչ կորած է, պրծած, փորփրի, ամեն լավ բանի արմատը էտ մեզ ցավը չի, հլ հետ նայի, առանց էտ մեզ ցավի հաջողությունը բանի պետք է, հաղթանակի գինը որն է, ցավի կշիռը չէ, իմ, քո, հազարների, երաբլուրի, կասես ցավը ցավ, բա հողից ուր փախնեմ, տնքում է ոտքերիս տակ, ինքդ քեզ անարժան գտնվեցիր, հայ, չէ, չհանձնվես, հողը քո դարդն է, հողը դու ես, քեզ պարտված չի ուզում իր գիրկն առնել, պարտված լեշը իրեն պարարտանյութ չի տա, չես մտածել, նա իր տնքոցից քո վաղվա կյանքի սերմն է հունցում, որ քեզ քո վաղվա հաղթանակը տանի, խառնի Մոնթեի, Արամ Մանուկյանի, Նարեկացու, Մաշտոցի հաղթանակներին, որ քո տեսակը մնա, որ ցավը զգացող քո տեսակը մոլախոտն էլ չծածկի, որ վերջնականապես չայլասերվես, որ էլի հաջողես, որ ինքդ քեզ ճանաչես, քո կամքը չափես, որ քո երազանքին տեր կանգնես, թևեր տաս, կողքդ ու բոլորդ նայիր, ավելորդ է, անիմաստ է, բա եղավ, հլը երեխուտ ու թորանը աչքով նայիր, իրենք չէին քո ճիշտ կշռակարը, կամաչես, չէ, որովհետև մարդն իր երեխային չի խաբում, կամքդ, կոչումդ, երազանքդ, հայրենիքդ, տեսակդ, վեր կաց, չհանձնվես, սեղմիր ատամները դու պինդ բռնվի այսօրվա ցավից, ու քայլիր քո բարակ ճամփով, ցավը հայելի արա, կամքդ ու երազանքդ նորոգի, քո, ինքդ քո, թեկուզ մենակ քո, չթողնես հանկարծ այդ ցավն էլ գողանամ, ոնց կփայփայեր քամիների ու մթության մեջ վառվող միակ մոմի լույսը, այդ մոմը այսօր քո ցավն է, քո կամքն է, քո չհանձնվելը, իրար անծանոթ ու ծանոթ է ցավերը, մոմի լույսերը մի պահի իրար են գրկելու, որ մի մեծ արև դառնան, ու ցրեն այսօրվա մութը, այրեն ես լեղին ու անհամությունը, թաղեն ես դավաճանությունը, որ այդ մեծ գրկախառնությունից ծնվի վաղվա լույսը, բացվի առավոտը, արթնանա Հայաստանը, հառնի քո ժողովուրդը, որքան անտանելի ու մեծ է ցավը, այնքան լավն ու առողջ է ծնվող պտուղը, մայրերին հարցրա, այս մեծ ցավից է ծնվելու վաղվա պտուղը, իմ Հայաստանը, քո Հայաստանը, մեր Հայաստանը, ամեն, բարի երեկո, եթերում երեկոն Գողթում շարքն է, որի նախաձեռնությունը ըստ էության կայացավ հենց այս գրառման շնորհիվ, ասեմ, արդյունքում, ասեմ, սա Սամվել Ֆարմենյանի 2 առաջվա գրառումներ, որը ինձ ստիպեց հասկանալ, որ շատ հարցեր կան, շատ դիտանկյուններ կան, որոնցից ուսումնասիրված և բացահայտված չի այն ինչ, որ մենք հիմա ապրում ենք ու ինչ մենք հիմա զգում ենք, ըստ էության կա մի տեսանկյուն, մի դիտանկյուն, որը մենք զգայական մակարդակով ենք տեսնում, զգում, վերաբերվում այդ ամեն ինչին, բայց կարիք կա, որ այդ զգացածի մասին թեկուս խարյուկի շուրջ, թեկուս ոչ ինչ-որ բարձրագոչ բառերով կամ ինչ-որ քաղաքական տեքստերով զրուցենք ու իրար հասկանանք, սա իմ կարդացածը Սամվել Ֆարմենյանի գրառումն էր Facebook-յան, ես խնդրեցի, որպեսի պարոն Ֆարմենյանը մի քիչ ավելի բացի այս գրառումը, որովհետև այն ինձ մինչև հոգուս խորքը ցավացրեց, գրառման իմաստը, եթե ես ճիշտ եմ հասկացել, հետևյալն է, որ ցավը, որ մենք զգում ենք, իսկ ես նաև ընթացքում կպատմեմ այն ցավերը, որը ես ապրել եմ և ինչ է ինձ տվել կամ ինչ է ինձնից վերցել այդ ցավը, վերջին շրջանի մասին է խոսքը գնում, այդ ցավը կամ ապրացնում ա մեզ, շատ վատ բան եմ ասում, դ
կարչելու տեղ է ցավը կամ մաշացնում ու սպանում ամես ընդ որում երկու դեպ երկու պարագայում էլ հավասարաչափ կարելի է ասել կյանքի իրավունք ունի այդ մոտեցումը պարոն Ֆարմեն քնքի մի քիչ ավելի բաց ասեիք ինչ եք ցանկացել այդ գերառումով Նախ ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Խարույկի շուրջ զրուցելու նման այս հնարավորության համար, գաղափարի համար։ Ինձ թվում է մտածող ցանկացած մարդ մեր ժողովրդի հետ տեղի ունեցածի այս կոնտեքստում օրվա մեջ գոնե ինչ-որ բան ինքը իր հետ մենակ է մնում, առանձնանում է ինքը իր հետ։ Փորձում եմ մի քիչ առօրյա քաղաքականությունից դուրս եւ ավելի բարձրից նայեն ամեն ինչ, այդ ինչի միջով մենք անցանք ու անցնում ենք։ Եվ ես հասկացա իման, որ իդեք քաղաքականությունը, քաղաքական գործիչները, երբ որ լրատվամիջոցները ամեն օր խոսում են այս ազգային աղետի մասին, Այդ խոսակցությունները ինչ որ առումով տես մինչև վերջ խորությամբ չեն փոխանցում են ազգային աղետը, որը կա եւ որի միջով անցնում է հայ ժողովուրդը, որովհետեւ քաղաքականությունը միշտ իր այդ վերումա սիմպաթիաներ, անտիպաթիաներ, մեկը սիրում է այդ միտքը ասողին, մեկը չի սիրում, հետեւաբար այդ միտքն է կասկածի տակ դնում։ Հələ ես վստահ եմ, որ ստեղծվելու են գրական իսկապես շատ բարձրաժեք գործեր, ֆիլմեր, այսինքն մեր մշակույթը դեռևս իր ասելիքը ցույց տալու են աղետի խորությունը, որի միջով այս չդադարող չավարտվող պարտությունը, որի միջով անցնում ենք։ Եվ այստեղ ցավը ես ինչի եմ այդ գրառումը, որ դու բերեցին, այլ ինչի եմ ասում, որ պինդ բռնվեք, որ հանկարծ այդ ցավը չգողանան, որովհետև ես ունեմ տպավորություն, որ բոլոր նրանք, ովքեր մեր ժողովրդին այս ցավը պատճառել են, իրանք, որպեսզի այդ ծրագիրը մինչև վերջ իրականանա, մի բան է պակասում, որ մեր ժողովրդը չզգա ցավ։ Ցավը բթացնի։ Իսկ դա նշանակում է, նույնիսկ ոչ թե բթացնի, այլ չզգա ցավի զգացում, իսկ դա նշանակում է չգիտակցել տեղի ունեցածի ամբողջ ողբերգականություն, որովհետև մարդը եթե կներ այդ անդամահատվումը, նույնիսկ եթե ցավ չի զգում, ուրեմն չի զգում այդ գիտակցում տեղի ունեցածի նշանակությունը։ Ես այս վերջին ամիսներին մեր ժողովրդի հետ տեղի ունեցողը, որ այսօր էլ շարունակվում է, բարի բուն իմաստով ամեն ժամ է շարունակվում, ունեմ տպավորություն, որ նպատակ ունի հայ ժողովրդին զրկել այդ ցավից, որպեսզի ժողովուրդը մտածի, որ ինչ որ մի բան է տեղի ունեցավ, անցավ կամ չանցավ, դառնում է կյանքի նորմ եւ պետք է համակերպվել, ապրել կյանքի նոր պայմաններով։ Եվ իսկապես այդ ցավից պետք է պինդ բռնվել, որովհետեւ մենք որպես թեկուս մարդ առանձին, դու ես մի պազգաս, որ արդեն դու չես ցավում, նշանակում է դու որպես ժողովրդի մասնիկ եմ ասում, ոչ թե ֆիզիկապես մարդ, դու իրական մեռած ես, դու գոյություն չունես այլևս, որովհետեւ Եթե դու չես ցավում, նշանակում է չես գիտակցում տեղի ունեցածը։ Եթե չես գիտակցում, բա դու ի՞նչ նպատակ պետք է ունենաս, կամ այդ նպատակի հետևից ո՞նց պետք է վազես, որ կարողանաս։ Իսկ անտանելի ցավը, անել, անտանելի ցավը, ցավը, որ անհնար է։ Ցավը, որից ողնում ես, ուղակի ցավից։ Ցավը, որ ոչ թե ապրեցնում է, այլ սպանում է։ Սեպտեմբերին, երբ որ սկսվեց պատերազմը, Բոլորս մեր ներսում այդ ցավը կրում ենք, ամենայն դեպս խոսքը գիտակից մարդկանց մասին է։ Հետո երբ որ ստորագրվեց կապիտուլյացիոն ակտը, էլի գիտակից մարդկանց մասին է խոսքը, մենք այդ ցավից պատերն ենք ճանկրում։ Հետո երբ որ կամաց-կամաց սկսեց թաքնված, թաքցրած տեղերից զոհերի մոտավոր քանակը Երևան գալ, եւ Երաբլուրի չափերը մենք տեսանք, այդ ցավը սպանում էր ուղակի, սպանում էր, այդ ցավից մենք այնպես ճանգրում էինք պատերը, այդ ցավից ուզում էինք արտագաղթեինք։ Ես հիմա չեմ կարողանում շատ մարդկանց, ինչ որ ասեմ, արտագաղթի ճանապարհը բռնած մարդկանց, մեղադրեմ կամ ինչ որ ասեմ, չգիտեմ, մնացեք, որտեղ այդ մարդկանց մի մեծ մաս ցավից է արտագաղթում, ցավից, ոնդ որում արտագաղթումը ոչ թե երկրից, այլ իր ինքնությունից։ Այ
իրականում այն ինչ որ մեջ որտե կատարվել է, ու էսի ֆանտոմային ցավա, այն որ ոդկը կտրում են, այդ կտրած ոդկը ցավում է, մենք ինչ որ բան կտրել են մեզանից, մեր մոտ ցավում է, այդ չկա էլ արդեն, ու շարունակում է չլինել, շարունակում ավելի շատ չլինել։ Այ իրականում մենք ապրում ենք մեր ժողովուրդը, այսինքն հայերը, Կապչունի Հայաստանում, Արցախում, Ջավախում, Ռուսաստանում ինքնության խորը ճգնաժամ է ապրում հայ ժողովուրդը։ Եվ թողինս ներեն, եթե իմ խոսքերը ինչ որ առումով սխալ կնկալեմ, բայց մենք որպես ժամանակակիցներ մենք մինչև վերջ խորությամբ չենք էլ գիտակցում, թե մենք ինչ խորը ճգնաժամ ենք ապրում ինքներս։ Դա կոչվում է փախուստ ինքնությունից, այսինքն մարդը փախտում է սեփական ազգային պատկանելությունից, բայց գիտեք, աշխարհագրական միջավայրը փոխելով ցավից չես փախնում, ինքնությունից ու քո հիշողությունից չես կարող փախնել։ Հիմա համաշխարհային մշակույթը գլուխ գործոցներ ունի, ֆիլմերից մինչև արվեստական դերքեր, թե ինչով ավարտվում մարդու փորձը փախչելու ինքն իրանից, դա անհաջող բան է։ Ցավը կամ ես ընդհանրապես չեմ ասում, ժողովուրդները չեն մեռնում, պատերավոր պետությունները մեռնում են, պետությունները կարող են մեռնել, բայց ժողովուրդները չեն մեռնում։ Գիտես, ես չեմ ուզում լինեմ մեռած պետության ապրող ժողովրդի մասը, ես չեմ ուզում լինեմ, կարծում եմ ոչ մեկ չի, չեմ ուզում իմ համար, եթե կմեռնի ես պետությունը, իմ համար մեկ է, հետո այդ ժողովուրդը կմեռնի թե պատմության գրքերում։ Նարեկ, նայ միտքս ավարտեմ, ես էս էի ուզում ասել, որ ժողովուրդները չեն մեռնում, մեծ ցավը ժողովուրդներին կամ սթափեցնում է, միավորում է, սթափեցնում է, երկունք է դառնում, այն որ գրել մեջը, որ մայրության վրա է, մայրը երբ որ ծննդաբերում է, մեծ ցավն է վերջին աշխով դառնում կշռական պտուղի, կյանքի, նույնն էլ մեծ ազգային աղետներն են, նայեք հլը հետ, ասենք մեր ցեղասպանությունից հետո հայ ժողովրդի հոգևոր վերելքը անգամ սովետական Հայաստանում իհարկե 100 այլ գործոններ կա, բայց նայեմ այն ժողովրդի ապրած այդ խորը տրավմայի ցասումներ, ներսում կուտակված ցասումներ, այդ գրականությունը, այդ մշակույթը, Մայիսյան հերոսամարտերը ցեղասպանության ցասումը չէին, այսինքն հիմա ավարտել այս ազգային աղետը, այս մեծ ցավը կամ կտանի առանձին ամեն մեկի ցավը կամ ինքը բերելու է այդ կուտակված, այդ կուտակված մեծ էներգիայի ժայթքման իր հետևից փրկելով Հայաստանը որպես պետություն եւ այդ ցավը դարձնելով նվիրում ապագայի, կամ աստված մի արասե, պատմությունը բազում նման օրինակներ ունի, երբ որ այդ ցավը դու դադարում ես զգալ եւ կորցնում ես այն, ինչ որ դու ունենում ես։ Հիմա մարդիկ, ովքեր ցավ են զգում բարի բուն իմաստով, ես պատկերավոր եի ասել, հիմա էլ եմ ուզում խնդրեմ, պինդ բռնվեք իսկական այդ ցավից, որովհետև այդ ցավը ձեր ցասումն է ներքին, այդ ցավը ձեր անհամաձայնությունն է, այդ ցավը չհամակերպվելն է նրա հետ, որ դու բացում ես, ասենք Facebook-ը բացում ես, լրացու տեսնում ես Սյունիքում, Գեղարքունիքում, Արցախում, այսինքն չես հասնում հետևել քո վրա կրակոցներին, անձնապես քո ինքնության վրա կրակոցներին, պետք է իսկապես բռնվել այդ պինդ ցավից, եւ ուղղակի ես վստահ եմ, որ գալու է մի պա, սա անբնական վիճակ է, այս որ թվում է հայ ժողովրդը հանձնվել է, չի դիմադրում, չկա ռեսուրս, ամեն ինչ վատ է, սա անբնական վիճակ է, սենց բան չի լինում, հայ ժողովուրդը անգամ եթե կանգնած է այսօր գոյության կռվի առաջ, իր վերջի կռիվը դեռ չի տվել, թեկուս պարտվի, չի տվել այդ վերջի կռիվը, առանց այդ վերջի կռիվը տալու ժողովուրդների պարտություն չի լինի, դրա համար այդ մեր ամեն մեկի սանատական զգացում են հիմքն, որը կարա ճիշտ պահին այսպես խարույկի նման ուղակի սենց բռնկվի եւ իր հետևից փորձի ճամփա բացել, որ մեր պետությունը մենք կարողանանք, այս ցավի մեջ ես լավ բան եմ տեսնում, այս ցավի մեջ ես միտք եմ տեսնում, այս ցավի մեջ ես ըմբոստություն եմ տեսնում, այս ցավը մեզ չի թողնում հաշտվել եղածի հետ, կա հասարակության մեջ մի խավ, որ ցավ չունի, ցավի զգացողությունը կորցել է, բայց մի խավ էլ կա, որ ունի այդ ցավը իր մեջ, տեսնում է, ցավից մենք տնքում ենք, ու այդ տնքալով մենք իսկապես, ինչպես պարոն Ֆարմանյանն ասեց, դեպի առաջ ենք գնում,
ես չեմ մտածում, որ սա մեր վերջն է, որտեվ այսպիսի ժամանակներ մենք այնքան շատ ենք ունեցել մեր հայոց պատմության մեջ, որ ամբողջ 14-րդ, 15-րդ դարերը ենք թե մեր արշավանքներ, թուրք-պարսկական պատերազմներ, ինչ վիճակ էր Հայաստանում, ոչ Հայաստան կար, ոչ էլ թվում էր, թե հայություն կլինի, բայց ապրեցինք, հառնեցինք Փյունիկի նման, եւ վերջապես իմ ամենամեծ այսպես լույսը, որ ես թունելի վերջում տեսնում եմ, միշտ ասում եմ, որ ցեղասպանությունից հետո մենք 3 տարի հետո, երբ որ ցեղասպանության ժամանակ մենք 560,000 զինվոր ունեինք, չէ՞ պարոն Ֆարմանյան, ռուսական բանակում, թուրքական բանակում, անտանտի բանակում հայ ունեինք այդքան, իսկ ցեղասպանությունից հետո Մայիսյան հերոսաբանության ժամանակ 40-42,000 զորք ունեինք, որը քիչ էր զորք անվանել, բայց կարողացանք փրկվել։ Այստեղ երևի նաև առաջնորդի հարցն է, այստեղ համընդհանուր միավորման հարցն է, կազմակերպման հարցն է, ասում էին, մտածում եմ, ուրեմն կամ, հիմա ինձ թվում է մեր հայերի մեջ մի խավ կա, որը եթե ցավը զգում է, ուրեմն կա, ցավը զգում է, ցավից ելք գտնելու ճանապարհներն ես փնտրում, որտեվ ինչ պիտի հաշտվենք այն մտքետ, որ մենք կորցրեցինք հայրենիք, կորցնում ենք ամեն ինչ, ու ազգեինք դարերով եկած, ու հիմա հանկարծ դառնում ենք ժողովուրդ, կամ չգիտեմ, մի թափառող խումբ, կամ չգիտեմ, մի հարց կա, ես ուզում եմ հակադրվել մեզանում շատ տարածված մի հատ սխալ կարծիքի, որ ասվում է, որ ժողովրդի ինչ-որ հատվածի վեճը չի, և ժողովրդը չի զգում այդ ցավը։ Ես համաձայն չեմ, այդ ուրիշ ֆենոմեն է, այդ լրիվ ուրիշ բան է։ Ժողովուրդը իր բոլոր շերտերով, անգամ նրանք, ովքեր այս մեծ ցավի մեջ նույնիսկ չեն էլ խորանում, թե ինչը դարձավ պատճառ այս ամենի, կոնկրետ Նիկոլ և այլն և այլն, իրանք մեր չափ զգում են այդ ցավը, ուղղակի ստեղ ուրիշ բան կա։ Իմաստավորման հարցն է։ Գիտեք ինչ եմ ուզում ես մի քս ավարտեմ, արեք, նայի, իմ կարծիքով ուղղակի ամեն մարդու տրված չէ ապրել, վերապրել այդ ցավը, և մարդը միշտ ձգտում է փախչել ցավից, այդ դառնությունից, այդ զգացողությունից։ Հա, որովհետև ոչ մեկին հաճելի չի, Սամվել ջան, ցավի մեջ ապրել։ Ուրեմն մենք, ես տեսնում եմ մարդկանց, որոնք այս նույն իրականության մեջ են ապրում, նույն էթնոսի կրող են, նույնիսկ իրանց շրջապատում եղել են զոհեր, հա, այս պատերազմի հարազատներ են գործել, նույնիսկ մարդիկ կան անհետ կորածներ ունեն, մարդիկ կան, ովքեր գերի ունեն, կամ չգիտեն որ, հա, շրջապատում ունեն մարդիկ, ովքեր գերին են, բայց ես չեմ տեսնում, որ բոլորի համընդհանուր է այդ ցավը, ես տեսնում եմ, որ առանձին վերցած մարդիկ, ընդ որում ընդհանրապես էական չի այդ մարդիկ ինչքանով են առնչվում այդ կոնկրետ այդ ցավին, հասկանում ես, ասիկա մարդիկ կան, որոնք այդ զգում են ու իրենք տարապում են, ասենք օրինակ ես տարապում եմ, ես 6 ամսից ավելա ես տարապում եմ, դա հաճելի չի այդ ցավը, ես անկեղծ ասեմ, ես կուզենայի, որ ես իմ մեջ գտնեի այդ ուժը, չգիտեմ, կամ այդ ինչ-որ մի բան հեռացնեի վիրաբուժական եղանակով ու չտարապեի սենց, իմ համար շատ մեծ խնդիր է ամեն գիշեր քնելը, շատ դժվար է արթնանալ այն գիտակցումը, որ այդ ամեն ինչը երազ չի, հասկանում ես, այդ ցավը ինչ եմ ուզում, ինչ եմ քո գրառման անդրադարձ, դու այդ գրառման մեջ գրել ես, որ պետք է պինդ բռնվել այդ ցավից, այդ ցավը ինձ տարապանք է պատճառում 6 ամիս, դու առաջարկում ես, ես պինդ բռնվեմ այդ ցավից, ու ես տեսնում եմ, որ դա ռացիոնալ բան կա, որովհետև կարծում եմ արժանապատիվ ապրելու միակ ձևը հենց այդ ցավից պինդ բռնվելն է, որովհետև դրա այլընտրանքը արդար արտագաղթելն է, այսինքն գնաս դու քո էթնոսը մոռանաս, գնաս լավ, բայց ինչ անի այն մարդը, որ չի կարող արտագաղթել, ու ծածկվես ինչ-որ մի բան երկրում ու չզգաս այս ամենը, մի հատ մեծ խապկանք կա, արտագաղթը, երբ որ նայեք, չէ, ազնիվ արտագաղթ, ասենք դու քո էթնոսից արտագաղթ, նայեք, դա կներես, բայց դա ճտիկով գրիչ չի, մարդը կնոպկով չի փոխում իր հիշողությունը, իր ինքնությունը, իր ազգային պատկանելությունը, նայեք, մարդը երբ որ արտագաղթում, իմչալոց ես կուզեմ, որ մեր հեռուստադիտողներն էս սրա մասին մտածեն, նարեկ ջան, մարդիկ, ովքեր 90-ականներից սկսեցին արտագաղթել Հայաստանից, Հայաստանում կյանքի դժվարությունների բերումով, հա, սոցիալ-տնտեսական բարդություններ, լույս չկա, փող չկա եւ այլն, սա
լրիվ ուրիշ մոտիվացիա է, որտեղ մարդ երբ որ գնում է Եվրոպա, Ռուսաստան, Ամերիկա, գտնում է այդ լույսը, գազը, ջուրը եւ այլն։ Միևնույն է ինքը հոգեբանորեն, ինքը հոգեբանորեն, Նարեկ ջան, իր որոշումը արտագաղթելու, ինքը կարողանում է իրան հիմնավորել, որ ճիշտ արել։ Բայց երբ որ դու, այսինքն շատերը դու չէ, մտածում են արտագաղթելու մասին այս իրավիճակում, նրանք իրականում փախնում են սեփական ազգային ինքնությունից, նրանք այս ազգային աղետից ուզում են այս միջավայրից փախնել, կտրվել հայկականությունից, որ հոգեբանորեն հեշտ լինի ապրել, բայց ցավով պետք է ասեմ, որ դա այդպես հեշտ բան չի, որտեղ դա բան չի, ասենք մայկա չի, փոխես ուրիշ մայկա, արդենս դառնաս անգլիացի, քո հիշողությունը կորան։ Դե դու չես քո երեխեն, ասինքն քո երեխեն դաստիարակվի արդեն որպես անգլիացի։ Դա լուծում չի, դա լուծում չի, ոսկե դրա մասինա։ Էդի հաստատ լուծում չի, ճիշտը ցասումն է, ճիշտ է ցավը։ Էդ ցավը ցասման վերածվելու է, ասամբե։ Ես կասկած չունեմ, ես անբնական եմ։ Էդ ցավը ցասման վերածվելու է։ Ես կարծում եմ, այո, որտեղ էդ ցավը երկունքի ցավա, թե սվես սպանող ցավ։ Չէ, ինձ թվում է երկունքի ցավա, որտեղ եթե կան մարդիկ, որոնք էդ ցավը զգում են, եթե կան մարդիկ, որոնք մտածում են, ուրեմն նրանք կանեն, որ դա երկունքի վերածվի։ Բայց պատուղի ինչպիսին կլնի, լիքը կներեք գործոններ կան, որ դա երկունքի ցավ է, այդտեղ կասկած չկա, բայց այդ երկունքից պատուղը բարի առողջ պատուղ կլնի, դե աստված մի արած է, մահացած պատուղ կլնի, դա էլ կա, դա էլ պետք չի բացառել, որովհետև այսօրվա վիճակը մտակ չա։ Նարեկ ջան, ես մի բանի մասին էլ եմ ուզում խոսել, երբ որ մենք խոսում ենք հասարակության այն շերտի մասին, որին մենք ես չէ, շատերը բնորոշում են բան որպես անտարբեր։ Իրեք, մի հատ այնպես հետաքրքիր ֆենոմեն կա, երբ որ շուրջ բոլորը մահա, մարդիկ ենթագիտակցորեն ձգտում են ապրել։ Այ մեզ լսող շատերը, ովքեր որ հատկապես Շիրակի մարզից են, կհիշեն երկրաշարժից հետո մարդկային հոգեբանությունը, այդ ֆենոմենը։ Իրեք, մարդիկ նարեկ բռնվում էին նույնիսկ անտրամաբանական առիթներից, նույնիսկ մարդու կես խոսքից, ապրելու այդ խոսքով ուրախանալու, եւ դրա մեջ մարդու այդ միջավայրն էր, որտեղ ամեն ինչ սև էր, մահ էր, եւ մարդը ի վերջո միշտ ձգտում ապրել, որովհետեւ կյանքը ի վերջո հաղթում է մահվանը։ Եվ այստեղ ես այդ մարդկանց հետ ոչ մի հարց չունեմ, նրանց ում շատերը կոչում են անտարբերներ կամ մարդիկ, ովքեր իրանց կյանքով են սկսել ապրել, այդ կյանքը հաղթելու է մահվան, անատների, մարդկանց դեպ, սա հարց ուրիշ բան է, որ այն մարդիկ, ովքեր ունեն առաջնորդության առաքելություն, այսինքն կես ասում են էլիտա, կես ասում են վերնախավ, կես ասում են հերոս, կես ասում են զինվոր, ինչ ուզում ես անունը դիր, կազմակերպելու քո ժողովրդի համազգային այդ ցավը, վերածելու պորտկման, վերածելու ցասման, և ծառայեցնելու քո վերածննդին կամ քո ապրելու իրավունքը բանանելու, դաջելու, ստեղ է հարցը։ Հիմա մենք ինչ վիճակում ենք գտնվում։ Կան քաղաքական առաջնորդներ, որոնք հասարակության ասել են, որ ամեն ինչով հանդերձ եկեք, գնանք ընտրությունների, ընտրությունների միջոցով մենք կլուծենք այդ հարցը, և դա կլինի այդ պորտֆոլիո իրավիճակի փոփոխություն, որը կբերի մեր ժողովրդի վերածննդին։ Հիմա տա աստված, որ դա այդպիսին լինի, ես կարծում եմ իրեն, իր ինքնությունը գնահատող տենց մարդ բարդ է գտնել, որ չուզենա դա, անձերը մոռանանք ու մասին է խոսքը։ Բայց ամեն դեպքում, ինչ էլ որ լինի, ես կարծում եմ, սա անբնական վիճակ է, սա անբնական վիճակ է, սա բնական վիճակ չի, հայ ժողովուրդի իր գոյության վերջին կռիվը, երբ որ ասում եմ ժողովուրդ, եսի նկատի ունեմ, Նարեկ ջան, համահավաք ապրող ժողովուրդ իր հայրենիքում, այսինքն պետությունի ինքը, պետականության վերջին կռիվը չի տրվել, առանց այդ վերջին կռվի ոչ ավարտա լինում, ոչ էլ բան ալինում, ամփոփելով ցավը փաստորեն լինում է ապրեցնող ցավ, ես ինքս ինձ վերազգացել եմ իմ աչքի վրա, դեռ համար խնդրեցի ես ամեն ինչ ավելի բաց խոսենք ու բացենք այս ամեն ինչը, ցավը լինում է երկունքի ցավ, մենք կարծում եմ պետք է այդ ցավը մեր մեջի վերափոխենք, այդ սպանող ցավը վերափոխենք գործողության, գործողության ցասման ցավի վերածենք, այսինքն այդ ցավը դարձնենք ապրեսնող։ Իմ կարծիքով ես ճիշտ եմ հասկացել ձեր գրառումը, պարոն Ֆարմանյան, եւ կարծում եմ մենք կարողացանք այդ միավորվել, բացենք, հա, այդ միտքը, որ մարդկանց հասցնել, որ պետք է միավորվել, որտեղ ուրիշ տարբերակ չունենք, լինել չլինելու հարցը։ Ցավը մեզ ապրաստնում է, մենք այնպես մազոխիստներ չենք, մենք դա էլ բանանենք, հա,
ապրեցնող ցավ այսօր այս թեման կարելի է այսպես Սիլվա Կապուտիկյանը կարծեմ մի հետաքրքիր էս բանաստեղծում հենց այս մոտապես միտք արտադրել ասում է սեղմիր ատամդ դու ամենքի մոտ բացեբաց լալու իրավունք չունես թեկուս վիրավոր թեկուս հուսահատ զենքերը տալու իրավունք չունես ինչ էլ որ լինի թեկուս վիրավոր թեկուս արնակամ քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունես այսինքն սա մարդկանց մասին է ովքեր ունեն կոչում լինելու իրենց ժողովրդի ուզում եք անունը դրեք զինվոր ուզում եք դրեք չգիտեմ միավորող համախմբող գաղափարակիր Այս նոտը ավել եկեք ավարտենք, նույնիսկ ցավի մեջ չգտնենք ապրեցնող ուժ։ Շնորհակալություն, որ եկաք ու խարույկի շուրջ այս թեման քննարկեցինք ու ավելի բացահայտեցինք։ Շնորհակալություն, շատ հաճելի էր։